կերամա մարացի ընկերության նորաբաց խանութսրա։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ 8-ամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, կերամա մարացի ամենամեծ խանութսրահը Դավիթ Անհախտի 6-ասեյում։ Ողջույն Հայաստան, ողջույն Սփյուռ։ Ողջույն բոլոր նրանց, ովքեր միացան մեզ աշխարհի տարբեր անկյուններին։ Ժողովրդական երգիչ 4 նախագիծն է Շանթի եթերում։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր կատարել են իրենց վերջին ընտրությունը։ Այսինքն ընտրել են ժողովրդական երգիչ 4 նախագծի հաղթողին։ Այսօր հաշված րոպեներ անց մենք կտոնենք հաղթանակը Շանթի եթերում։ Ինչ որ մեկն ասել է, հաղթանակը ոչ թե լավագույն ընտրություն է, այլ միակ ընտրություն։ Հերոստատիտողը կատարեց իր միակ ընտրությունը։ Իսկ նրանք ընտրեցին 14 լավագույններին, խոսքը ժյուրի անդամների մասին է։ Մեր ժողովրդական եւ վաստակավոր ժյուրին։ Ձեր բոլոր ծափարությունները։ Ռաֆայել Քոթանջան, շնորհակալություն, որ մեզ հետ եք, պարոն Քոթանջան։ Լեյլա Սարիբեկյան, Աննա Մայլյան, Արսեն Գրիգորյան, յուրաքանչյուր նախագծում կարևորագույն գործոնը հաջողության հանդեպ հավատն է, ասել է պատմության մեջ ամենատաղանդավոր մարդը, Վունդերկիդ Ուիլյամ Ջեյմսը։ Բեմը հրավիրենք նրանց, ովքեր երգեցին հավատալով հաջողությանը։ Ժողովրդական երգիչ նախագծի 4-րդ սերնդին գնացինք։ Սուրեն Ավոյան, Վաչե Մանվելյան, Գրիգոր Միրզոյան, Նշան Մանուչարյան, Գառնի Գևորգյան, Գևորգ Եփրեմյան, Հովանես Բաբախանյան, Դավիթ Խաչատրյան, Արսեն Ասադրյան, Սյուզաննա Սայադյան, Անգինե Ավակյան, Հասմիկ Թորոսյան, Սիրուհի Մելիքսեթյան, ժողովրդական երգի ճանապարհը նրանք սկսեցին 5 ամիս առաջ։ Իսկ ուղիղ 3 ամիս առաջ այսօր այս բեմում նրանք ներկայացան առաջին համերգով։ Եվ ամիսներ շարունակ նրանք ձեզ պարգևեցին լավ պահեր, երգեր և հիշողություններ։ Այսօր ներկա չէ միայն նրանց հետ Շաքե Դոնոյանը, Ֆրանսիայից։ Բոնժուր Շաքե։ Համոզված եմ, որ Շաքեն հերվից կուրախանա նախագծի հաղթանակով։ Հաղթանակ, որը շնորում է հեռուստադիտողը։ Ժողովրդական երգիչ 4 նախագիծն է Շանթի հետ։ Շնորհակալություն հայտնենք բոլորին և ճանապարհենք ձեր բուրըն ծափարությունների ներքո։ Հաղթական համերգը սկսված է։ Հաղթանակ ուստի կուգաս։
Կրունկ Կոմիտաս երգում է Սուրենը եւ նա ով տեսել է հաղթանակը Սևակ Ամրոյան դիմավորեք Shalom.
Բուրըն ծափարում ենք եւս մեկ անգամ Սուրեն Արուստամյան եւ Սեվա Կամրոյան, բրավո։ Հաղթողի երկու հավակնորդների համար շատ շուտով կգա հաղթանակը։ Իսկ մեր հաջորդ մասնակցի համար Գարուն է գալիս։ Գարուն է գալիս, Ալեքսեյ Հեկիմյան։ Դիմավորեք Գառնիկ Գևորգյան։ Գառնիկ Գևորգյան, բրավո։
Շնորհակալ եմ շատ։ Եվս մեկ աղջիկ, ով առաջնորդվեց օլիմպիական կարգախոսով։ Կարևորը մասնակցությունն է, այլ ոչ թե հաղթանակը։ Աշու Խավասի, Եղնիկիսպես։ Երկում է Սպիտակ ջրային Շուշաննա, Սյուզաննա Սայաձյան դիմավորը։ Սյուզաննա Սայաձյան։ Շնորհակալություն։ Գոյություն ունի գիտություն, որի համաձայն իրերը փոխարինվում են գաղափարների, գաղափարներն էլ բառերի, եւ այն կոչվում է նշանագիտություն։ Այո, մարդիկ հավատում են նշաններին, իսկ մենք հավատում ենք Նշան Մանուչարյանին։ Աշուխ Շերամ, քեզանից մաս չունիմ։ Դիմավորեք Նշան Մանուչարյան։ Kurt's cut me by.
տանջի Էլ չեմ դիման Ան սիր տանջի գյան Խեղջեմ ապի Նա բարի ծնունդ է, բայց ոչ Զանգեզուրի, այլ Երևանի։ Զանգեզուրի բարի ծնունդ, աշուղ աշոտ։ Դիմավորեք, Գևորգ Եփրեմյան։ Ես եմ ունկերը, ոսպորան անգանի
Գևորգ Եփրեմյան։ Գևորգ։ Շնորհակալ եմ։ Գիտես, երազանքը վարդի պես մի բան է։ Ցանում ես, ես սպասում, որ մի գեղեցիկ օր այն կբացվի։ Վարդ ցանեցի։ Աշոխ Շերամ, առանց դարդեր քաղելու, ցանելու է Անգինե Ավաքյանը, դիմավոր է։ Ունեցե հայը, պայծառ ժպիտ է ունեցե հայը։ Ասեմ, որ մեր հաջորդ մասնակիցը երկուսն էլ ունի։ Խաչատուր Ավետիսյան, Սիրո Գիշեր։ Կապուտաչյա, պայծառատես, Արսեն Ասատրյան, դիմավոր է։ Ստանջով անուշցա, լծված երազով, այս գիշեր էլ ուսացա, աչքերիս լույսով, ինձ էտ աստղերը բոլոր, քեզ էին հիշել, արցունքիս մեջ քեզ նորից,
այս գիշեր, ախ երբ լուսնի շողեն իչա իմ մազերի մեր, ես կարծեցի կոմատներն են իմ մազերի մեր, ամբողջ գիշեր լուսնի պայցա շողերը իչա, ու իմ սրտի են դարձել ճամպեքից կարոտները զվան, կեզ սիրելը հեշտ ելա, ատելը դժվան, հուծված սրտից նման է աղբյուրը երկու, աղքը գտել է հավքի, ես կեզ չեմ գտրում, իմ խնդության արձուկի մեջ աստղերն է վառվում, այս բախտավոր գիշերվա մեջ ձերն է արարում, գիշն է շուտով աստղերը վար կդառնա ծաղի, Աշուղ Շերամի երգացանկից է և կոչվում է «Գալիս եմ դուրդ»։ Շերամի փոխարեն ձեր դուրն է գալիս նախագծի ամենա երիտասարդ մասնակիցը, Վաչե Մանվելյան, դիվավոր է։ Just young to man,
եմ, Վաչե Մանվելյան։ Այդ աղջիկը տխրում էր ամեն հրաժեշտի ժամանակ։ Եվ ուրախանում էր բոլորի հաջողություններով։ Իսկ երգը կոչվում է «Ախ, ուր է նա»։ Իսկապես, ուր է Հասմիկ Թորոսյանը։ Դիմավորեք, Հասմիկ Թորոսյան։ Թորոսյան Ժողովրդական երգիչ 4 նախագիծն այսօր ավարտելու է իր ուղին։ Իսկ նրանցից ամեն մեկը շարունակելու է իր ուղին։ Ուղի, որ սկիզբ առավ հենց այս բեմում։ Իմ ուղին Նիկոլ Գալանտերյան երգում է նախագծի Տիրուհին։ Տիրուհի Մելիքսեցյան, դիմավորեք։ Մեռնողի
Ասում են թե սիրահարված մարդը կորցնում էր հյուսիսն ու հարավը։ Գյումրվա կատակեր, Մամ ջան, Հովանես Բաբախանյան։ Դիվավոր է։ Ես կորցրել եմ իմ հյուսիսն ու հարավը, սիրահարված ես կորցրել եմ իմ հյուսիսն ու հարավը, ունել էր թամելի գուքը, յարջանձեր անտարավը, ունել էր թամելի գուքը, յարջանձեր անտարավը. Ջարեքի տակին կայնած բալպալանքը շուշեքը, Ջարեքի տակին կայնած բալպալանքը շուշեքը, ինչի սետ է օրկուտելը բարապամը աշեքը, ինչի սեպ է օրկուտելը պարանլամը աշեգը։ Խորիտ խուրբա ասա ուրասոնիկը, Մամջան, Մամջան, թորիտ խուրբա ասա ուրասոնիկը, մարդու չատաս թե չէ դարդե խելարիկը հորիկը, մարդու չատաս թե չէ դարդե խելարիկը հորիկը։
ստանես Վայտոնատ պեր շուտ հասարանց իղաց Ուստանես Վայտոնատ պեր շուտ հասարանց իղաց Մեղեցել եմ ես ես Հարսեմ պիտի բերեմ հայց, մեղեցել եմ ես ես հատքեր, Հարսեմ պիտի բերեմ հայց, Մամջան, Մամջան, թորիտ հուրբա, ասա ուրա սանիկը, Մամջան, Մամջան, թորիտ հուրբա, Հելարիկը ոնիկը Հովանես բաբախանյան Նա պայքարեց և հասավ մինչև հրաշալի երյակ Հասավ իր հրաշալի ձայնով, Արիքսե Հեքիմյան հպարտ աղջիկ Դիմավորեք, Դավիթ Խաչատրյան Աշուրդերի
մերի սիրելի երգիչ Դավիթ Խաչատրյան։ Հաղթանակը շատ մոտ է։ Եթե հաղթի նա, ապա այս երգը կլինի լավագույն նվերը իր Անուշի քույրիկին։ Անուշիկ իմ քույրիկ, Ալեքսեյ Հեկիմյան։ Գրիգոր Միրզոյան, դիմավոր։ Այրական աչի պես իսկ դժվար պահերին միշտ հասնում է նա քեզ անսահման բարություն վաղորդյան թարմություն մաքրություն աղբյուրի Անուշի Իմ քույրի մաքրություն աղբյուրի Անուշի իմ քույրի մաքրություն աղբյուրի Անուշի Չհիշես, կհիշի նա միշտ քեզ, կշողա քո ճամփին, բախտի ջին ճաստիպես, բնությամբ իր բարի, լույսի թև քեզ կտա, քո բոլոր պահերի, դու նրա Անսահման բարություն, բաղորդյան թարմություն, մաքրություն աղբյուրի, Անուշիկ իմ քույրի, մաքրություն աղբյուրի, Անուշիկ Ախպյուրի Անուշի իմ քույրի
Նիկոլ Միրզոյան։ Շնորհակալություն։ Նիկոլ Միրզոյան։ Հաղթելու համար պետք է տաղանդ և զինամթերք, Էռնեստ Հեմինգուեյ։ Ավելացնեմ, հարկավոր է նաև ժողովրդական այն քարավանը, որը սիրով հարթում է հաղթողի ուղին։ Գրիգոր Աղախանյան, 21-րդ դար։ Լավ է՞ր։ Քարավան, Սարդարանի երկաթանկից։ Սուրեն Ավոյան, դիմավոր է։ Thank you.
Սուրեն Ավոյան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն հայտնենք նաև բոլոր նրանց, ովքեր աշխատեցին մեր մասնակիցների հետ։ Այո, եւ առաջարկում եմ այս պահին լսել ժյուրի անդամներին, սկսենք Արսենից, Արսեն Գրիգորյան, խնդրեմ։ Նախ ես շնորհավորում եմ բոլորիս։ Ես շատ ուրախ եմ եւ նույն ժամանակ տխուր եմ, որ արդեն վերջացնում ենք մեր հանդիպումները մեր երիտասարդների հետ, մեր ժողովրդի հետ, բայց կարծում եմ, որ շատ կարևոր հիմք է դրվել արդեն 4 եթերաշրջան, ավելի քան 5 տասնյակ երիտասարդներ երկում են հայկական, ժողովրդական, աշուղական եւ ազգային երգ։ Եվ ես կուզենայի ասել, որ ավելի քան երևի կեսը, հա 20-ից ավել արդեն սիրված են մեր ժողովրդի կողմից եւ սպասում են իրենց ելույթներին։ Ես ինչի համար այս ամեն ինչը այս նախաբանը ասացի, որովհետեւ իսկապես այս նախագծի նշանակությունը բոլորին կապ չունի շոու ծրագրերի հետ, բոլորովին նպատակ չունի ինչ-որ ժամանցային ինչ-որ եթեր ապահովել, այլ գաղափարական է, դաստիարակչական է եւ նաեւ շատ կարեւոր դեր է ստանձնել մեր նախագիծը եւ շանթ հեռուստատեսությունը պահելու, պահպանելու ազգային երկարվեստը եւ կատարողականը։ Ես ուղղակի կուզենայի ասել, որ այնինչ որ մենք 4 եթերաշրջանում մատուցեցինք մեր ժողովրդին, երբեք չի եղել այդպիսի բան։ Ես ուրախ եմ եւ հպարտեմ, որ մի փոքր մասնակցություն ունեմ այս ամեն ինչի մեջ եւ շնորհակալ եմ բոլոր ծնողներին, ովքեր իրենց երեխաները սիրում են մեր հայկական ժողովրդական երգը։ Արսեն Գրիգորյան։ Եվ այս պահին Ռաֆայել Քոթանջան, խնդրեմ։ Երևի թե այսօր բոլորս կրկնվենք ինչ-որ չափով։ Ամենակարևորը ինձ համար այն էր, որ սովորաբար երբ դերա որևէ դերի վրա աշխատում ես, դու չգիտես հաջողություն կունենաս այդ դերով թե չէ, բայց հետո այնքան մեծ շրջանակ է միանում գովացողների, գնահատողների եւ քո կողքը կանգնողների այդ մեծ բանակին, որ դու հասկանում ես, որ դու ինչ որ կարևոր գործ ես արել եւ մենակ չես։ Այս առումով ես կարող եմ ասել փայլուն ծրագիր էր, այն առումով, որ աստիճանաբար ինձ մոտենում էին բոլորովին անծանոթ մարդիկ, ասում էին, որ ծրագիրը շատ ուժեղ է, որ իրանք հրճված են, որ իրանք հաճույք են ստանում, որ վերջապես իրանք մեծ հպարտություն են զգում, որ հայկական երգը հավուր պատշաճի գնահատվում է։ Ես շատ ուրախ եմ, որովհետև մեծ մասշտաբով մենք կարծում եմ արեցինք այն, ինչի համար հենց կառուցված էր այս գործը, ինչի համար ստեղծված էր այս գործը։ Շնորհակալություն բոլոր մտահղացում ունեցողներին եւ բոլոր կատարողներին։ Ռաֆայել Քոթանջան։ Եվ սիրով լսենք Աննա Մայլյանին։ Նախ ես եմ շնորհավորում բոլորիս այս հրաշալի առիթի համար ունկնդրելու հայ ազգային երաժշտությունը։ Սա լավ առիթ է նաև երիտասարդների համար ամեն անգամ ելույթ ունենալ, նման փորձ ձեռք բերել եւ սիրվել հանդիսատեսի կողմից։ Եվ վերջում ավելացնեմ, որ կարևոր չի ով է հաղթելու, ով է հաղթում ընդհանրապես նախագծում, կարևորը այն է, որ ունկնդիրը, հեռուստատեսային ունկնդիրը, մեր հանրությունը լսում է հայ ազգային երաժշտությունը, եւ այստեղ նորից ասեմ, որ ցանկալի կլիներ, ես շատ եմ ուզում, որ մակրամաքուր կոմիտասյան երաժշտությունը էլ ավելի հնչեր, ազգային ժողովրդական երգերը էլ ավելի հնչեին։ Վստահ եմ կսիրվեն, վստահ եմ։ Հաշվիկ առնենք, շնորհակալություն։ Եվ Լեյլա Սարիբեկյան, խնդրեմ։ Ես ուզում եմ առաջին հերթին իմ մեծ շնորհակալությունը, հիացմունքը եւ հպարտությունը ասել մեր բոլոր մասնակիցներին, Գառնիկից մինչեւ Սուրենը, այսպես նայում եմ, ամեն մեկը մի գանձ է բոլորիս համար։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր ժողովրդին, իմ հայրենակիցներին Հայաստանում եւ Սփյուռքում, որ այսպես են կանգնած հայ երկի կողքին, որովհետեւ եթե իրենք չլինեին, այսպիսի ծաղկում չէր ունենա։
մեր հայ երկը, որովհետև ես շնորհակալ եմ մեր ժողովրդին, որ կարողանում է իսկապես այս խառնի ճաղանջ, այսօրվա այսպես կոչված հայ երկարվեստի մեջ կարողանալ կանգնել ժողովրդական աշուղական երգի կողքին, հավատարիմ մնալ եւ այսպես սիրել, այսպես գնահատել։ Ժորժ ջան, ես ձեզ եմ այս պահին շնորհակալություն հայտնում։ Սիրելի հանդիսատես եւ հեռուստադիտող։ Եվ ուզում եմ եւս մեկ անգամ Շանթ հեռուստաընկերությանը, ամբողջ անձնակազմին շնորհակալություն հայտնել այս նախաձեռնության համար, պահելու եւ պահպանելու այս նախաձեռնությունը։ Շնորհակալություն հայտնել ձեզ բոլորիդ, Գրիշա, Վարդուհի, նվագախմբին, Մխիթար Քեցյանին, բոլորին, ժյուրիի բոլորի ընկերներին, բոլորին ես շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ այս հնարավորության համար, որ մենք եւս մեկ անգամ փաստում ենք, որ կա հայ երկը, ուրեմն կամ մենք։ Շնորհակալ եմ։ Իսկ ես առաջարկում եմ բուրըն ծափարություն ենք մեր անաչար ժյուրին՝ Արսեն Գրիգորյան, Լեյլա Սարիբեկյան, Աննա Մայլյան եւ իհարկե Ռաֆայել Քոթանջան։ Շնորհակալություն ձեզ։ Դե ինչ, մնացին հաշված վարկյաններ։ Ով է դառնալու 4-րդ եթերաշրջանի հաղթողը։ Նախ բեմ հրավիրենք մեր մասնակիցներին, գնացինք։ Երկիչ 4 նախագծին մասնակցելու համար մեր բոլոր մասնակիցներին տրվում է պատվոգիր Շանթ հեռուստաընկերության կողմից։ Իսկ պատվոգները կանձնեն նախորդ հաղթողները՝ Հայկուին եւ Պետրոսը։ Դիմավորեք։ Ծափարում ենք Պետրոսին եւ Հայկուն եւ իհարկե մեր բոլոր մասնակիցներին։ Բրավո։ Իսկ հիմա հաճելի ինֆորմացիա։ Սեպտեմբերի 28-ին Ամերիկայի Միացյալ Նահանգներին Pasadena Civic Auditorium կկանա ժողովրդական երգիչ նախագծի լավագույն ընտրանու հերթական համերգը։ Եվս մեկ հաճելի անակնկալ։ Ինչպես բոլոր եթերաշրջաններում, այնպես էլ այս անգամ Շանթ հեռուստաընկերության ավանդական նախաձեռնությամբ հրաշալի եռյակը, այսինքն Դավիթ Խաչատրյանը, Գրիգոր Միրզոյանը եւ Սուրեն Ավոյանը մեկնելու են Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Անակնկալները այսքանով չեն ավարտվել։ Այո, Շանթ հեռուստաընկերությունը սահմանել է մրցանակ 1 միլիոն դրամ։ Այո, հաղթողին կանձնվի 600 000 դրամ, իսկ ֆինալիստին բնականաբար 400 000 դրամ։ Ով է ժողովրդական երգիչ նախագծի 4-րդ սերնդի հաղթողը։ Այս հարցին պատասխանել է հարգելի մեր համակարգացիները, եկեք լսենք նրանց։ Բարև ձեզ։ Շանթի ժողովրդական երգիչ նախագիծը դիտում եք։ Այո։ Ինչ է կարծում, Սուրենը կհաղթի թե Գրիգորը։ Երևի Սուրենը։ Ինչ է կարծում, ով կհաղթի, Սուրենը թե Գրիգորը։ Սուրենը։ Սուրենը։ Երկուսին էլ սիրում ենք, բայց թվում է Սուրենը կհաղթի։ Ինչ է կարծում, Սուրենը կհաղթի թե Գրիգորը։ Երևի Գրիգորը։ Իմ կարծիքով Գրիգորը։ Գրիգորը երևի։ Կարծիքով Սուրենը։ Կարծում եմ, որ Սուրենն ավելի հաջող է։ Ես Սուրենի կողմից եմ։ Ես Սուրենի բալեշիկն եմ, բայց հաստատ հատ մյուսը կհաղթի։ Գրիգորը։ Էլի Գրիգորը։ Սուրենը։ Ժողովրդական երգիչ նախագիծը դիտում եք։ Դե դիտում եմ, Բալիկ ջան։ Ինչ է կարծում, Սուրենը կհաղթի թե Գրիգորը։
ճիշտն ասած Գրիգորին եմ տեղ տալիս, բայց կուզեի երկուսն էլ լավն են։ Մեկը մայրիկի երգներ երգում, մեկը հայրենիքի մասին։ Ինձ թվում է Գրիգորը։ Երևի։ Համամիտ եմ։ Որն էլ հաղթիկ սիրենք։ Դուք ավելի շատ ո՞ն երգելն եք հավանում։ Սուրենին։ Սուրենին։ Սուրենը պիտի հաղթի իմ կարծիքով։ Սուրենը մեկ էլ է, մեկ անունը չեմ հիշում, բայց ես Իրան եմ երկրպագում։ Ինձ համար մեկ ավ գաղթի, երկուսն էլ արժանի են։ Սուրենը թե Գրիգորը։ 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 Անունս Գրիգորա դրա համար։ Ամենալավ հաղորդումներից մեկն է։ Ինչ է կարծումով կհաղթի Սուրենը թե Գրիգորը։ Կարծեմ Սուրենը։ Ինձ թվում է Սուրենը։ Ուզեմ Սուրենը հաղթի։ Սուրենը։ Շանթի ժողովրդական երգիչ նախագիծը դիտում եք։ Այո։ Ինչ է կարծում Սուրենը կհաղթի թե Գրիգորը։ Ինձ թվում է Գրիգորը կհաղթի։ Ես երկուսին էլ հավանում եմ, սիրում եմ։ Չի տարբերում ինձ համար։ Ճիշտ ասած, մի անգամ եղել եմ ներկա, բայց իմ համար երկուսն էլ լավ երգող են։ Ո՞ն կատարումն եք ավելի շատ հավանում։ Գրիգորի։ Ավելի շատ Գրիգորի։ Կհաղթի Գրիգորը։ Դե, Սուրենը կհաղթի։ Հաղթանակը կարևոր չի։ Կարևորը լինելն է բեմում։ Ես չգիտեմ ով կհաղթի, բայց հաղթողին ցանկանալով հաջողություն, ուզում ասեմ, որ դա հաջողված նախագիծ է։ Եվ երևի մեր ժողովրդին քիչ բաներ այսօր ուրախացնում։ Ցանկանում եմ հաջողություն բոլոր այն երգիչներին, այն թաքնված երգիչներին, որ նոր պիտի հայտ կան։ Մնաց ամենակարևոր անակնկալը, ամենակարևոր հայտարարությունը։ Եվ այսպես իմ ձեռքում է այն ծրարը, որտեղ գրված է ժողովրդական երգիչ 4 նախագծի հաղթողի անունը։ Եվ նրա անունն է։ Աչքի փոչով նայում է Գրիգորը, թե ինչ է գրված այստեղ։ Չգիտեմ որտեղ պահկվեմ։ Մի հատ էլ նայեմ, չսխալվեմ։ Մի հատ էլ, այ մարդ։ Գրիշա, դե բացիր գաղտնիքը։ Եվ այսպես ժողովրդական երգիչ 4 նախագծի հաղթող է ճանաչվում։ Գրիգոր Միրզոյանը։ Браво! Զարավորում են Գրիգորին, բրավո! Իսկ այժմ երգում է Գրիգոր Միրզոյանը, դիմավորեք! Angut vaqtın anecan, modik şigar.
ուրիմ, հերքիս չարչ ունիմ Սպասեք մեզ։ Կհանդիպենք 5-րդ եթերի շրջանին։ Առայժմ։ Բրավո, բրավո, բրավո։